Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը թանկ է արժենում հայրենի հարկատուներին։ Սիմոնյանի համար ձեռք բերված վերջին թանկարժեք մեքենան բոլորն են հիշում։ Պետությունը մտել էր հարկատուների գրպանը եւ այնտեղից 90 միլիոն դրամ հանել ու հատկացրել մեքենայի գնման համար։ Ազգային ժողովի նախագահի շքեղ մեքենայի տեսքը կարող էր խամրել, եթե այն չուղեկցվեր նվազպակաս շքեղ մեքենաներով։ Ալեն Սիմոնյանի ծառայողական շքախումն ուղեկցելու համար ձեռք կբերվի 3 մեքենա ընդհանուր 54 միլիոն դրամ արժողությամբ։ Կառավարության այսօրվա նիստում 2022 թվականի բյուջեն վերաբաշխում կատարվեց եւ գումար տրամադրվեց ազգային ժողովին գնումն իրականացնելու համար։ Ամենագնաց մեքենաներն էլ ձեռք կբերվեն մեկ անձից գնման ընթացակարգով։ Տիկնայք եւ պարոնայք կառավարության անդամներ մի օր գազելների մեջ կռացած կամ կարտոշկա տեղափոխող գրուզավիկի նման ընթացող ավտոբուսով գոծի գնացեք։ Այստեղ էլ ակամայից ու վերստին հիշում ես մեկ անձից գնումներ կատարելու ունդիմախոս Հայաստանը պատավատապետություն անվանող նախկին պատգամավոր Նիկոլ Փաշինյանին ու անգլիացի գրող Ջորջ Օրուելլի անմաս ստեղծագործությունը Անաստա Ֆերման։ Վերադառնանք կառավարության նիստին ու դրանում ընդունված նախագծին, որում ասվում է, որ ազգային ժողովի աշխատակազմը նշված տրանսպորտային միջոցների համալրման նպատակով իրականացրել է հայաստանյան ավտոշուկայի ուսումնասիրություն, մասնավորապես հարցումներ են կատարվել Մուրան, Grand Motors, Sky Motors եւ Toyota Երևան ընկերություններ։ Արդյունքում նպատակահարմար է գտնվել ձեռք բերել Toyota ֆիրմայի RAV4 մոդելի 3 ամենագնաց ավտոմեքենա, քանի որ Toyota Երևանը կիրառել է նաեւ լրացուցիչ ձեռքչեր։ Ի դեպ, պետական գույքի կառավարման կոմիտեն օրեր առաջ վաճառքի է հանել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին սպասարկած նախկին մեքենան, եւ կոմիտեն հին ծառայողական BMW-ի տեխնիկական վիճակը բնութագրելիս նշել է, որ փոխանցման տուփն ու շարժիչը սարքին են, իսկ թափքը վնասվածքներ չունի։ Մեքենայի գինն էլ գնահատվել է 7 միլիոն 100 հազար դրամ, եւ ակամայից ու վերստին հիշում ես, որ ամիսներ առաջ 200 հազար դոլարին համարժեք դրամով ձեռք բերված BMW-ի գինը թե Ալեն Սիմոնյանը, թե իշխանական ամբողջ ապարատը ինչ ճանասիրությամբ էին արդարացնում, հիմնական արդարացումն էլ մեքենայի անսարքություններ։ Կրոպնի գործ անող տղերքը բոլորիս աչքերի առաջ կառուցել են ահա այսպիսի չնաշխարիկ պադավատապետություն։ Ահա սա է մեր այսօրվա պետական կարգի իրական անվանումը։